շնորհակալ եմ Տիգին փոխնախարար, մենք նաև առաջին ընթերցման քննարկումների ժամանակ անդրադարձել ենք այն հանգամանքին, որ տարբեր արտադրատեսակներ մակնշվում են էկոբիո մակնշումներով, բայց իրականում այդ ապրանքատեսակները, կոնկրետ տվյալտնտեսվարողները համապատասխան սերտիֆիկատներ նման գործունեություն ծավալու չեն ունենում և մոլորության մեջ են գցում այդպիսով սպառողներին։ Բնականաբար այս մասով վերահսկողություն նախարարության դաշտում չէ, բայց կխնդրեմ ձեզ արտադրելով նաև համապատասխան տեսչական մարմնի հետ այդ աշխատանքը տալու, որպեսզի թիրախի տակ առնեն։ Շնորհակալ եմ։ Եթե հենց այդ խնդրից ելնելով է, որ օրենսդրական նախաձեռնությունը ներկայացվել է, որտեղ նախկինում օրենքի մեջ լիազորով նորմ չի եղել և սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը չի իրականացրել վերահսկողություն, և հենց այդ նպատակով էլ նախատեսվում այդ դրույթը։